Ուրեմն մենք մի քանի շաբաթներ գխոսինք Ձեր Հիսուսի այդ հրավերին, որ սկսե մեր բոլորին, ով բոլոր հոգնածներ և հերնավորվածներ, ինձի եկեք, ես սեզի հանգիստ տամ։ Բայց իր հանգիստ տալու պայմանը ինչ էր, իրմե նրանցից պիտի սովորենք, որովհետև աշխարհը մեզի շատ բան է սովորեցուցել և գխոքնեցնե մեզ։ Եվ այդ կարգին Ձեր Հիսուս, երբ որ գսովեցնե մեզի, հավանաբար ամենան առաջ մեզի պիտի սովորեցներ, թուք արժեքները դեղափոխություն կատարել ենք, ամենան կարևոր մորձեր եք, և երկրորդականները առաջինին դեյու անցել է, բայց այս աշխարհում մարդը ոչ մեկ թան պիտի դիրանա, ամեն ինչ պիտի ցկե և երթա, մեկ թան կա միայն մարդոցնե չար ուղերիք, և այդ ինչեր իր հոգին, և այդ հոգին մեջ ինչ-որ ամպարեր է, ինչ-որ թրեր է, Աստծո հետ այդ հարաբերությունը, հոգևոր արժեք, այս բոլորը մեզ մեզ պիտի չար ուղեր։ Եվ երբ որ Ձեր Հիսուս մեզ սովորեցնելու սկսեր, մեզ դիրսեր, որ եթե դուք սեր սխաներեն չեք թարնար, չեք աբաշխարեր, այնադեն դու գործամբիք, կգործվիք, և աբաշխարանքը ինչ է, աբաշխարանքը մեր ուղթունը փոխել է, հասկնալ է, որ մենք սխալ ընթացել ենք ամբողջ մեր կյանքը, թեպի քերեսմա ընթացել ենք մենք, և օրգանցաթարնանք, ետ կթարնանք, և թեպի Աստված քալելու սկսենք, ուրեմն աբաշխարանքը թեպքը չէ, աբաշխարանքը հավատացյալի կյանք, թեպի Աստված քալեցող իր կյանքն է, դխուր երես սկսել չէ աբաշխարանքը, լալ ողբալ, ծոմփրնել, սափրնել չէ, այս բոլորը կա, այս աբաշխարանքը ավելի ընթացակ է, աբաշխարանքը թեպի Աստված քալել է, այսինքն հավատացյալ ուրախացած ադեննալ աբաշխարանքի մեջ է, հավատացյալ բարած ադեննալ աբաշխարանքի մեջ է, աբաշխարը մեր ուղությունը թեպի Աստված քալել է, և այդ ուղության ընթացքին Քրիստոսի հետ քալել է, և ընդունել է անիկա որպես ուսուցիչ, որպես վարդապետ։ Եվ Ձեր Հիսուս այս ճամփորդության ընթացքին, այս աբաշխարանքի ճամփորդության ընթացքին, մեր երկու ընդունումները հիմնովին ինչ դնե կփոխե, որովհետև առանց այդ փոխվելու մենք չենք կրնար Քրիստոսին հետևին։ Քրիստոս կփոխե մեր գաղափարները մեր անձնակազմամբ, և Քրիստոսը կփոխե մեր գաղափարները Աստծո նկատմամբ։ Ձեր Հիսուս մեզ գսե, որ թուք ձեր մասին սխալ սորդերեք, անոր համար թերնավորվերեք, և թուք նաև Աստծո մասին սխալ սորդերեք, անոր համար թերնավորվերեք, պետք է փոխվի։ Հետևաբար այս փոփոխության մասին մենք պիտի խոսեինք այսօր։ Այսօր պիտի խոսինք մենք, որ մեր անձերու մեջ ինչ է այն խնդիրը, մեծակույն խնդիրը, որ Տերը մեզի ցույց կտա և մեզի փոխել կուզե։ Երբ որ մեկը հավատքի ճամփան քալելու սկսի, հավանաբար դուք սեզմեր ոմանք ունեցած է այդ փորձը, երբ որ առաջին անգամ Ձերը կճանչնաք, ավետարան կգարթաք, կաբաշխարեք, ամեն ինչ շատ լավ կընթանա, շատ ուրախ եք, թիթեռնիկներ սեր մեջ և այլն, հետո կամաց-կամաց փաներմը ծանրանալու կսկսի, փաներմը սևանալու կսկսի, կինակ, կելեք, կինակ, կելեք, և որ մու գուկա, որ հավատքի սերգյանքը այնքան աշատ աջերի չկար ձեզի, թուք ձեզիս կող չեք այլևս, և պատճերը ինչ է, պատճերը ինչ է, որոյրով ասիկա հավատացյալին մեծակույն փոխություններ են մեկն է,
Եվ այս ֆորմիկիջ անիգա հասկնալը հասկնալ փորձենք։ Սիրելներ, մեզ մե ամեն մեկուն մեջ հագասություն կա։ Մեզ մե ամեն մեկուն մեջ հագարակություն կա։ Մեզ մե ամեն մեկուն մեջ հրեշտակ և սատանակ կա։ Մեզ մե ամեն մեկուն սիրելն մեջ սորեն ծանված է և որոմ ծանված է։ Մենք մեզի կգարձենք, որ մեկ հոգի ենք մենք, բայց մեր ներսը մի քանի հոգիներ կան։ Թշպախտապար մենք մեկ երես ունենք, բայց հոգեպես մի քանի երեսներ ունենք։ Երգերես կսենք մենք, չէ, և եթե մեկուն երգերես կսենք, անիկա բատ խոսքն է, բայց մեզ մա ամեն մեկը ոչ երգերես է, այլ երեք երես, չորոք երես, հա՞, հինք վեց ունեցողներ ալդուկա։ Հիմա եվ որ մենք չենք անդրադառնար այս ճշմարտության, այնատեն մենք մեզ ավելի շատ կչուղայնանանք, կներվնանանք, մենք մեզի սատանայի վեց կտեսնենք, երբեմն սուրբի վեց կտեսնենք։ Ուրեմն, սիրելիներ, մենք ամենեն առաջ պետք է անդրադառնանք այդ ճեղքվածությունը մեր մեջ։ Եվ անիկայալ սել է, որ մենք պետք է նախ և առաջ ունենք այս աշխարհը մանկությունից ի վեր շատ ավրեր են, հա՞, շատ ավրեր են։ Հետևաբար երբ որ Քրիստոսին գուկանք մենք, գդոր գդոր եղեր է մեր սիրտը, ճզմվերը, փոխվերը, աղոթերը, հոշիներ հավատվեր են, և հիմա մենք դիրոչ ուկանք և դիրոչ կսենք, որ մակրեմ մեզ, մակրե ինձի մեզ, ինձի մեկ դրեմ, մեկ մարդ կարմանքես, ինձի պրգե երգերեսությանը, զիս պրգե հագասությունները, և դեր Հիսուսնալ գսե, որ բիդի պրգեմ, այս նախ և առաջ պետք է սավը ստացան։ Որովհետև սիրելիներ, Աստուծո կամքը չէ, որ մենք առավոտ ու մեր աչքերը փանանք և որևէ խնդիր չունենանք այլևս մենք մեր անձի մեջ։ Այլևս շատ այդպես համարտուլանք, որևէ խնդիր չունենանք, չէ, Աստուծո կամքը այդ է, որ մինչև որ մերնինք, ճանաչենք, մենք մեր հոգու խնդիրները, ուրիշ մարդոց հոգու խնդիրները, այս աշխարհի վրա եղած խնդիրները, մարդոց բարակդումը, ադելությունը, սերը, նախանցը, անսուրացումը, զողողությունը, եսասիրությունը, ամենը ճանչնանք և ճանչնանք մեր անձի մեջ։ Անոնք մեր ուսուցիչները լինեն։ Հայրեր ու պատմության մեջ կա այդպիսի դեպքը, որ երիտասարդ վարդապետը շարունակ աղոթացրեց, որ իր հոգի մեջ այդ հագասությունները վերանան, աղոթածածանը ոչ մեկ ուրիշ բան մտածե, բոլորովին նվիրվի Աստուծո, այլևս աշխարհ վերադառնալու բոլոր զգացումները անհետանան, աղոթեցյոն գտնե, առավոտ գտնա, որ բոլորը կացել է, չկա, որևէ հագասություն չկա, շատ փոխեցյան են, ոչ սատանա կա իրեն անանգիստունով, ոչ շարմուտացում կա իրեն իր մեջ, ոչ մարմինին մեջ որևէ անանգիստություն կա, մի քանի օր այսպես ճախտային վիճակի մեջ գաբրի, հետո գերկա վանախոր և գսե, որ այսպես աղոթեցի ես Աստուծով, որ ինձ առնե այս բոլոր հագասություններս, ինձ հանգիստ է, և ինձ հանգիստված է։ Այլևս ես ոչ մեկ խնդիր չունիմ, խաղաղ եմ, խաղաղությունը չկա, երկնային խաղաղությունը չկա, այլևս այս վանքը տրախտ է ինձ համար։ Եվ վանահայրը իր երեսի գդուխեցին է, այդղագրսը սխալ աղոտ կրելես, և սխալ կան ստացելես, հիմա ինչ պիտրան ես վանքին մեջ, հիմա ինչ պիտրան ես։
Be to this, be to commence, you can't be the wireless. Ay kolları vur, zehir kesme her anan, kusus hiç nereye? Anons en kuvvata bekleriz. Anons et, anons ne biri sorduyuz. Ay hakasutun merume çen bir hastına uyku hokit. Biri sorduyur anons ne, volvesi sorvesine yer uyuşlerun. Ay tuz kalpan üzeres, makina asusuna kımse vol anons yet kankesi. Որպես անունսետ ապրե, անունսետ մեծացիր, անունս հասկնալ է և հաղթահարել է հետո հասիր այդ խաղաղության։ Ուրեմն այս հավանապար սաղսել է, մեր գյանքի բոլոր օրերուն մեջ մենք ավոր ուսուցիչներ պիտի ունենանք, անունք մեզի պիտի վախցնեն, անունք մեզի հուսահատության պիտի մատնեն, անոնք մեզի անհանգիստ դիտունեն, մեր քուները դիտպացնեն, անոնք մեզի ադելություն դիտան, և մենք դիտիտենք անոնք, մեր սիրտի մեջ դիտիտենք, հասկնալու դիտիտանը, թե ինչ համար կոնեն։ Մատն իր ուշերը գրե, և ունդե իր բաբի մասին կխոսի, գսե որ եվ որ բաբի սունը գերկայի, բարդեսին երկու շունգը բահել, սև և ջերմակ, և շալնակ իրավ հետ կգրվեին և աղմու կխանել, որմը հարցուցի բաբիսը, սի որ ինչ համար ասուսնը մեկը չես ուղար, ես կտեսնես որ իրար ու հետ ու գրվին, աղմուկ կհանեն, մեկը թող երտա հանքիս կտլան, չէ գսե, անոնք կսե շատ կարևոր կոզմուն, անոնք կհիշեցնեն ինձը իմ ներսի շուներս մասին, իմ մեջ սալդա երկու շուներ, սև և ջերմակ, շալնակ կգրվին իրար ու, շալնակ իրար ու, հետո ես հարցուցի բաբիս, սի որ շատ լավ այս գրիվի վերջավորությունը ինչ պիտի լինի, ինչ պիտի լինի, և բաբս շպկաց և սավոր այն շունու պիտի շահի, որում ես ավելի կկերակրեմ, որում ես ավելի շատ կկերակրեմ այդ շունու պիտի շահի։ Ուրեմն սիրելիներ, մեր սիրտին մեջ այդ ժպտական բաները որ կան, այդ բոլորը մեր ուժեր են, մեզի դրված են և իրենք արմատներով լավ են, ուժ են անում, էներգիաներ են, պարզապես մենք պիտի կարողանանք օգտագործել անում։ Ուրեմն եկեք այդ հակասություններեն մեկը այսօր ուսումնասիրենք, հավատացյալի համար։ Եվ ես այսօր համար կուսեմ գարթալ Ուգաս ավետարանի 14-րդ գլուխեն, և նաև արագ մնեմ։ Երբ սեղանագիցներից մեկը Հիսուսի խոսքերը լսեց, ասաց նրան ուրախությամբ, երանի նրան, ճաշ ուդի Աստուծո արքայության մեջ։ Եվ Հիսուս ասաց, մի մարդ ընթրիք սարքեց և հրավիրեց շատերին, և ընթրիքի ժամին իր ծարային ուարգեց կանչելու հրավիրվածներին, թե եկեք, որովհետև ահա ամեն ինչ պատրաստ է։ Եվ ամենքը մեկ-մեկ սկսեցին հրաժարվել, առաջին ասաց, ակարակ կնեցի, և պետք է որ քնամ դեսնեմ, խնդրում եմ քեզ ինձ հրաժարված համարիր, և մյուսն ասաց, 5 լուծ եսներ կնեցի, գնում եմ, դրանք փորձելու, խնդրում եմ քեզ ինձ հրաժարված համարիր, իսկ մյուսն ասաց, գինեմ արել, դրա համարալ չեմ կարողալ, և ձարան եկավ ու իր տիրոջ պատմեց այս։ Այդ ժամանակ հարգանալով դանդել իր ծարային ասաց, իսկ ուն թուրս եկ քաղաքի հրապարակներն ու փողոցները և աղկատներին
خیزان تامرین داخری گویرین پر نتصور ایست یک زران اساس در این چرمایتسیز قدر ویس یک ایری دلگا یک در زراین اساس توس یک جنابانر و چنگابتری اراج یک مدگانس ایست نتصور برو گربستی دونس ویسی اصوم امسز بر اید راویر واس نریس بچوک این انترکیت չի ճաշակի։ Ուրեմն, երբ որ Հիսուս այսպես ընդլիկումը հրավիրված էր և խոսելու սկսավ Աստու արքայության մասին, թվախտի մասին և սեղան ուստով ները մեկը ախսավ, ինչ երանի այդ մանդում, որ բիդի ուղախոն Աստու արքայության մեջ բիդի ընտրե և այլն, հիսուսավ որ այդ այդպես չէ։ Մարդիկ, որոնք շատ պապակող գերելին, աստծո և երկնային պաներու մասին, և ոգևոր պաներու մասին, և ամմիջապես այոնց են, և իրեն կարձես թե շատ ուզեն ուրիշ պաներ աստծո վերապերյալուն է, թայց իրականության մեջ իրեն սիրդը ճեղտված է։ Եվ իրենց սիրտին մեծակույն մասը այս աշխարին, այս աշխարի քաներուն, այս աշխարի հոգսերուն, այս աշխարի հաջուկներուն դրամատրված է արդեն։ Եվ որ իրենք շատ թյուրին գերբով գսեմ, որ այո ես ուզեմ Աստուծո հետուլալ, Աստուծո նվրդիր, ճանքս անոր մատուցանել, անոր ոտքին փոշին ուլալ, եվ այլն, եվ այլն, եվ այլն, այս մյուս առավոտ, եվ որ կարտնա մարդը, ուսեմ որ ես դրամ դետ կշայիմ, սա պետք է ունեմ, պետք է հաջուկ առնեմ, ես պետք է հանքստանամ, սա ունեմ, նա ունեմ և այլն, աստծո գործերը, հոգի գործերը, քրախտ եկալ և այլն, հիմա կենա, խնդրում եմ, այսինքն ես շատ կսիրեմ աստված արգապտը, այս ոչ հիմա, հիմա պետք է ուրիշ բան ունեմ ես, աշխարհի իրականություններով պետք է զբաղվեմ, այդ վերացական պաները, այդ երազային հոգևոր պաները խնդրում եմ մի քիչ գենա, բայց հետո հարգավտ է հարմար ժամանակ կլինի, ես անունս հետ կհետևի։ Քանամը խաղացով դղեկը գտեսնե, իրենց կովը գերտա և գսե, որ դղեկս է, ով ինձ է տրախտ կալգս է, ամենից էր կպարձրասն է։ Ես կուզեմ, ես կուզեմ, մեկը դուղոցում է մեկը, ետ կկաշվի, կհերանա, կանան անոր կովը գերտա, դրասկս է, թուն մերած ադենը տրախտ երտա, չես ուզում։ Դրան գան կստանա գսե, որ հա զարգա, մերներուց հետև ուզեմ ես դրախտ երտալ, ես կարձեցի, որ հիմա բիտը արմեսի է բիտը դանիս դրախտ ուզեմ։ Հիմա հոսվեր դա այսօր կեշ ճամ հետո դրախտ երտալիք մեկը, գա, ուզեք։ Ուրեմն նայեցեք, եկեք մենք հասկնանք մեր անձերը, որ հոնդե հորու կեղծավորություն մուրգան։ Ուսի, մեր սիրտի ճեղկված ուլալու մեր հանցանքը չեն, աշխար ճեղկեր է մեզ արդեն։ Մեր սխալը, մեր մասին շատ մեծ կարծիքներ ունենան, որ ես հավատացյալ եմ, ես նվիրված եմ, ես 100% կհավատամ, ես այսօր գնամ մերնին սիսի համար, սագնլա, նաղլա, այս շատ ճիշտ չէ, այս շատ ճիշտ չէ։ Ուրեմն Հիսուս այս մարդու համար պատմեց այդ արագը, որ ախ ինչ լավ դուլա, եթե մեկը շախ դուլա, աստծո քովը երկա և այլն, ես սկսա, որ այդ այդպես չէ, այդ այդպես չէ, այդպես կսեն մարդին, խոստում գուդան, որ պիտի կամ ընկիկի, աստծո գրավերին այո կսեն, բայց չեն երկա, որովհետև իրենց քրախտը դարբեր է, իրենք ճախ սելով ուրիշ բան կհասկնան, ուրիշ բան հասկացել են։ Երբ որ ես ումանուկ էի, եկեցի մեջ
broşürü bazasılar ve tersidi vura yergü nügarner gayin varnal ait nügarneru veraperyal hosak sütünler nügarneren negun meç harus mat nügar ir ofisin meç tram arzı pas tramer hon sevanı tükleri uletsün yer tran açer tükür tırı gızarne ise vol barun ise sizi hep Kusil güzem ser hadi denagan can kimas. Mark the sevor, ah güzey esa çat güzey, hayz kudesiz solkan ıspak vazem. Tu katsek, es harmar jamanagin sesi gıgan çen. Or kusin gay, hadi denagan panerilmaz. Uremen, bu ismi gare, nun mark ne, hayz ay sanka mahvanan doyu buraya. Bargere, mahvan reştagiye gere, ilman kao, yev sarsapazı, kısa vur, patrasçen kısa, patrasçen, fıntumen, katsek, nikiç, hedo yege, mahvan reştagi kısa vur, nero utun kısa, şat ispagaz. Jamanakun, şat matka, gar kıspaso şat matka, idanem doğdu, idanem. Yer broşür gavader ayn panovur, ayn matov, ayn matik, onun zamanan çinin aslı dramat verun, mahvan badrastıveri zamanak biri çünenan yerde. Menk sireline merhokiyi hajamun köpetke imanan. Hoste mega intrik bu da yap ayıp intrikin gıganşe martik yap olur gısem o ay o gıkan. Hayse o ciş intrikı badrastı yap gıganşe mega gısem o art kınetsi tepke desnem anida. Ama gariliye o mega arans desnem o art kınet. Ambay man desatze ipi çın. Hayç Badırvak mı ne giren hamar? O aykıra verin çerta. Sireyner, ünçü hamar yegeysi çeskar, hasarım ek patiyan nerga? Çın? Her ustası için meç futbolu mürtsun da. Yakık çeske sağlık futbolu mürtsun. Aaa, tane hankamlar. Ağabor dizi da. İki çez kariye geçti, mek or unim yes, nikiş bidi bargin. Yetek çez bargaz, ampoş gengi bargel o an selar. Yer biri bargiz. Nolu tünçe ani gel. İki çez kariye geçsin, sağ bacar, na bacar, aç poları ilagam kemmeç, bacar çen. Ayl, badır bak. Badır bak. Astuzo yedeven yetal çuzo ham mıda havadat yalin meç hos kız an havadi masin çen menk an havad neru masin çen hos im ayş hoski şarkı an havad neru masin çen yepek nusetsi binsi yegek abaşkar etsek yavayın yavayın menk artan abaşkaraz martu samar mevkos artan kristosin bolbes vartabet koço kristosin yego yed irme sorvil uzo martu samar mevkos yed yepol menk kristosin vukan yed kristos mesigü sorvetsine mesigü sevor tuk genzavore Yap aksiga Kristus Mesih incelu hamarçısı, Mesih hayboyelu hamarçısı. Mermeçi orbez kışış kabet ahtanışın duyadarı. Kısa vor tuk gevza vore. Güntünüz. Ay o kaç ayet mart insin haberi gevza vore. Ayet sarsaperiye. Yes haberi kiş gevza vore. Yes rabem aysinten yes Uhti gertam, adederan gertam, yes lavem. Aysin gün geza vurdunuz ki çe. Payt sirediner yep o cek kıvazıtın da mermeçi bette anca menk azatın. Bette menk mer
հարապերությունը Աստծո հետ եւ օրշակել ենք Աստծո արչեւ ելնելու եւ մեր վիճակը ներկայացնելու ստիպված ես պետք ունեմ իմ սիրտի ճեղքերը դեսնելու Կերևս քո սիրտի ճեղքերը դարձեր են իմ սիրտի ճեղքերը Մյուսինը դարձեր է դերևս Այդ մենք ամենքս վիրավոր ենք մեր հոգին հաշանված է եւ ցանկության գետուն մեր հոգին մեր մարմինն է մեր մարմնի հաճույքներն են մեր մարմնի հետապնդումները այս աշխարհին կապված է մեր հոգի արմատները խորապես Տեսեցիք ինձ երկին փակած փակցանալ ուզող մարդուն հոգին ուր թաղված է հողին մեջ, մարմինին մեջ, մարմինի հաճույքներին մեջ։ Հետևաբար ուզած չափ թուն երազ դեսի, որ թուն դեշտակներու հետ կարող ես բարել։ Ուզածի չափ թուն երազ է, որ թուն հարյացական ես, թուն անգերծ ես Աստծո նկատմամբ։ Խնդիր չկա, թուն կապված ես մարմինին և քո էությանդ մեջ հաշանում կա։ Նայեցեք, բողոս առաքյալը, որ մեծակուն առաքյալն է, քրիստոնեությունը շատ բան կբարձրի և նոր գտագարանի լավագույն քրությունները իրեն կբարձրի, մենք աստվածաբան է և իր հոգին երրորդ երկին բարձրացած է մեզ, Քրիստոսը տեսած է Դամասկոսի ճամփուն։ Ուրեմն այս առաքյալը Ռոմեացվոց 7-րդ գլխում նայեցեք ինչ է։ Գիտեմ, որ ոչ մի բարի բան չի քնակում իմ մեջ, այսինքն իմ մարմնի մեջ, որովհետև կամենալը կա իմ մեջ, իսկ բարին կործելը ոչ։ Որովհետև ոչ թե անում եմ բարին, որ կամենում եմ, այլ կործում եմ չարը, որը չեմ կամենում։ Իսկ եթե անում եմ այն, ինչ որ չեմ կամենում, այլևս ես չէ, որ անում եմ այն, այլ իմ մեջ քնակվող մեղքը։ Եվ արդ գտնում եմ այն քանի օրենքը, որ երբ ես ուզում եմ բարին կործել, իմ կեմ չարն է երկում։ Հաճելի է ինձ Աստուծո օրենքը ներքին մարդու տեսակետից, բայց իմ մարմնի անդամների մեջ տեսնում եմ այլ օրենք, որ պայքարում է իմ մտքի օրենքին հակառակ և ինձ քերի է թաքցել մեղքի օրենքին, որ կա իմ մարմնի անդամների մեջ։ Ինչ խելքյալի մարդ եմ ես, ով կփրկի ինձ այս մարմնից և ինձ մահվան է տանում, որ ինձ մահվան է տանում, բայց քողություն Աստծո մեր Տեր Իսուս Քրիստոսի միջոցով։ Ապա ուրեմն ես ինքս իմ մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, իսկ մարմնով մեղքի օրենքին։ Եթե այդպես է, այլևս ոչ մի թագավորություն չկա նրանց համար, որոնք Քրիստոսի Հիսուսի մեջ են, որովհետև Քրիստոս Հիսուսով կյանքը ու հոգու օրենքը ինձ կրկեց մեղքի և մահվան օրենքին։ Այս երկաթը, եթե կոտրուվի ասիկա, գրնամ ասիկա միացնել, բանդ մնել, գրնամ ասիկա ուրիշ փակեցուցիչներով փակցնել, այս շատ թրապեկ է, ամենեն փոքր բանեն գրգին ինչ դրվա, պիտի փչանա։ Ինչ պետք ունեմ այս կոտրվածքը վերստին ամուր պահելու համար, ինչ պետք ունեմ, հոնդը մեծ տաքություն պիտի կործած են, և հալեցնելու մակարդակին պիտի կա, և հոնդեք նոր երկաթով, ինչ պիտի ունեմ, ինչպես է կայել են այդ ակցնելու
Patsinelu Korse. Ուրեմն, նայեցեք, մեր հոգի ջերմը մենք չենք գնալու հագել։ Այսինքն, մենք գնանք հարյացակամը լավ, մենք գնանք, ինչպես ասենք, իրապես ուզել այդ բանը, բայց նայեցեք, ոս արակյալը գսե, որ իմ մեջը սկսե, երկրություն գա, չիտեմ, որ այսքան բարի և պետքանի գա անեմ, բայց երկամ ճշտագարակը անում եմ ես, հիմա թուն ավելի լավ ես ոս արակյալը, բայց ոս արակյալը գսե, որ լուծումը գա ասորամա, լուծումը գա, և անոր լուծումը ես չեմ, իմ ուժերս չեմ, գրոնքները գսեմ, որ թուն գրնած այդ միացումը, եթե առաջին մարդը լաս, թուն շատ ստիպես, ճզմես մարմինըտ, զոմաբահությամբ, ճպնավորությամբ և այլն, այդ երկուքը ինչ գրնասուն է, միացուն է, բանդաժուն է, գրոնքները այս սոլեցին, և մարդիկ գարձեցը անիկա հաչողած էին, Հիսուսի ժամանակ քարիսեցիներ գային, ամեն մեկ քայլը օրենքին համաձայնն է դերբուս էին, իրենց խելքը միտքը օրենքով դարված էր, Աստուծո օրենքով, այնպես որ իրենք գարձեին, որ հաչողած էին այդ ներքին բարակդումներն փրկվի, բայց Հիսուս անոնցին չսավ, վայ ձեզ գերձավոր փարիսեցիներ, գերձավորներ, ներգված, ջերմցված քերեսմաններ, դուք որ ջանջը կգամեք, բայց ուդը կգլվեք, դուք բույրերու բույր առաջնորդներ, դուք ձեզ չեք ջանջտար, ինչպես գնաք ուրիշներուն առաջնորդ ուդալ, գրոնքները գերձավոր հավատացյալ սարք են, միայն Քրիստոսն է, որ մեզի ճշմարտության լույսին մեջ բուժե, բոլոր գրոնքները գսեմ, որ քարի երևի, և Հիսուս գսե, որ ամանին ինչ համար միայն քուրսը գմատվես, և մենսը աղդերությամբ պեցին է, ով դերձավոր լսե, ինչպես որ ներսը մակում ես, թուրսն ալ մակրե, նույնպես, հետևաբար մենք հոգևոր խնդիրն ունինք, և մենք այդ հոգևոր խնդիրը չենք գնար բուժել մեր ուժով, ոս հարակյալը գսե, որ Սուրբ Հոգին կարող է այդ գադարել մեր հոգին մեջ, իր գրագով, ինչպես որ Հովհաննես Մկրտիչը Հիսուսի մասին գրսեր, ես կմկրտեմ ջրով, այս մեկը գուկա, որ պիտի մկրտե հուրով և Սուրբ Հոգով, ինչու, որովհետև մարդության հիմնական խնդիրները ջրով չի լուծվի, այսինքն արարողությամբ չի լուծվի, մարդկային հիմնական խնդիրները կլուծվին, պետք է ի ներքուսկ մտնել և տեսնել անել, և հետո անոնցում է փրկվելությանալ, Աստուծո օգնությամբ, Սուրբ Հոգիի քալով, անոր գրագով, բայց այսօր համար ես պետք է փամ ունեմ, ինչ պետք ունեմ, պետք է նշմարեմ, պետք է նշմարեմ, մեր մեծակույն խնդիրը սիրելիներ, հավատացյալ դառնանք մի քանի ամիս կանցնի, արդեն մենք կսկսենք ուրիշներու հետ զբաղվել, հաղորդին դեռ իր գլուխը չէ ծածկած, թունձոն բռնեցիր, հաղորդին մի դառնես մարդ, ուրեմն մենք կսկսենք, արդեն մենք մեզը հավատացյալ դարձելու, արդեն հասած դարձելու, և կսկսենք ուրիշին թասը տալու, ուրիշը փրկելու չանանք, Քրիստոս այդպես չսե, Քրիստոս գսե, որ նախ և առաջ դու աչքիդ չերան պիտի նշմարես, պիտի հանես անիկա, այնադեն եղբորդ աչքին խոշին դրնաս հաներ ավելի, կողնես այնադեն գավես, ուրեմն մեր առաջին քայլը մեր հոգին ճեղքերը հասկնալ են, մեր հոգին վերքերը դեսնել են,
եւ աստուծո երկալ է եւ առաջել է որ ով դեր քուժեինս քուժեինս իմ բաժանումներս բարակումներս հոգի ազգացումները հագամարությունները քուժե օգնեինս ցուստրինս ուրես սխալը ցուստրինս եւ օգնե քու հոգիով իրաբես եւ օմեն հիվանդանա քրիշտի է տան եւ քրիշտը ասա որ երիգամիտ մեջ խնդիր կա պետք է փորձություն դադարեմ այնպես մենք կուսային կանոն եւ անգփանա դմակը իր դեր գտնե գկարը մենք ամեն ինչ չենք դեր ուրիս բուրալ չենք մենք դերյական կամ չենք բայց այս այդ իր փորձը դադարեմ Ուրեմն իմ առաջին արագին անցատարնամ որ շունու բիդը հաղթե որուն որ մենք ավելի շատ կգերակրենք որուն որ ավելի մենք շատ կգերակրենք Ուրեմն մենք աստծո բիդը պացվինք եգեիցի բիդը կանք հաղորդություն բիդը արնենք սուրքիր բիդը գարտանք բիդը խսկենք ուղթի բիդի երտանք ուրիշներին բիդի խոսինք սուրքիր բիդի նվիրենք հավատքի կյանքի մեջ բիդի երտանք եւ բիդի նշմարենք մենք մեր հակասությունները եւ աստծո բիդի պերենք ինքը բիդի փուժեմես եթե մենք գերագրենք մեր հոգի սուրբ հոգիով այդ սուրբ հոգին ժամանակի ընթացքին եթե մենք ավիդի չիմանանք է ինչպես այս պիտի փուժեմես պիտի նորոգեմես մեր ներքին մարդը կամաց կամաց պիտի կազմվի եւ այդ հին մարդը որ բաժանումներ ճեղքեր եւ այլն ունի անիկա պիտի ջեղեր պիտի թարնա հետսե դե այդ ներքին նոր մարդը պիտի զորանա ուրեմն սրերիներ շատ մեր հոգությունները կուքան մեր բաժանումները նույն բախում մենք երկու բան ունենք հավասարապես չլինի ես կամ այս կողմ գետամ կամ այս կողմ եթե երկու կողմ երկար ուզեմ ինչ կլա իր դերս կգենամ կարելի չէ հետևաբար մեր հոգի մեջ հանկուրսներ կան մենք մեզի գդուրվենք երկու բան ուզենք իվար չո պետք է որոշենք այդ երկու բանեն մեկեն հրաժարիր և մեկ բան ուզենք աստուծո աղոթենք այդ թողոր հագասություններ դեսնել է հետո մեզի ուժ դա շնոք դա որ մենք մեկ մարդ ուզենք մեկ մարդ ուրալու մեջ թեթևություն դա երկու մարդ, երեք մարդ, չորս մարդ ուրալու մեջ միայն հոգություն դա տանչանք դա խրջի տանչանքը հրջի հարությունը մենք մեզ անպաստանությունը անոր համար եկեք մեկ մատ ուլանք եվ դերը դա մեզի այդ շնոր դեր ողնե ձեր փոլորը սիրելի եղբայրներ եւ քույրեր եւ ազգանի հարցնե մեզի կալ մեր հավատմիքին